Անդիմության հիմնական պահանջը փողոց դուրս գալու համար Արցախի փրկությունն է, այ հետաքրքիր է, իշխանությունը։ Կոնկրետ Արցախի հարցով ձեր դիրքորոշումը հայտնել եք, գնում ենք խաղաղության օրակարգի, այսինքն դիրքորոշումը հայտնել պետք չէ, բայց կոնկրետ Արցախի հարցով հնարավոր է ընդդիմությանը հրավիրեք քննարկումների եւ փորձեք ընդհանուր հայտարարի գալ։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց մի ուղում ընդդիմության նպատակը Արցախը փրկելը չէ, նրանք երեք հստակ հայտարարեցին, որ նրանց նպատակը դա իշխանության զավթման անհաջող փորձն է ըստ էության։ Այստեղ մենք հստակ պետք է այս արձանագրումն անենք, որովհետև այո, կոչեր են հնչում, կենացներ են հնչում, ճառեր են հնչում Արցախի եւ Արցախի փրկության մասին, բայց նոր գործընկերս ըստ էության նկարագրեց այն իրականությունը, որը որ կա, մարդիկ Երևանի փողոցներում Արցախի դրոշ տեղադրելով չեն կարող Արցախը փրկել եւ նրանց նպատակը բոլորովին այլ է։ Իսկ ինչ վերաբերում է քննարկումներին եւ առաջարկներին, եւ դուք եւ մեր հանրությունը ոչ մեկ անգամ ականատես է եղել, թե ինչպես ենք մենք հանրային կերպով եւ նաեւ ոչ հանրային նման դեպքեր եղել են առաջարկել ընդդիմությանը գալ եւ ծանոթանալ փաստաթղթերին, տարբեր տեղեկատվություններ ստանալ, որոնք հնարավոր չի հրապարակային հնչեցնել։ Երեկվա դեպքը նաեւ էլի վերաբերում էր ձեր հարցին, որովհետեւ երեկ էլ ըստ էության սկսվել էր խոսակցություն, հնչել էր հարց, որին պետք է տրվեր պատասխան եւ որը ըստ էության շատ կարեւոր բովանդակություն էր իր մեջ պարունակում այդ խոսակցությունն ինքնին, բայց ընդդիմությունը ինչպես եւ թվարկածս նախորդ դեպքերում փախել է ճշմարտությունից, որովհետև եթե նրանք մտնեն եւ ծանոթանան ողջ ճշմարտությանը, չեն կարող դուրս գալ փողոց եւ կներեք ծակ բաժակներով կենացներ ասել։ Սրա մասին է խոսքը։ Ընդդիմության միակ նպատակը իշխանության զավթումն է, բայց նրանք ըստ էության տապալվել են։ Եվ դա բնական է, որովհետև Հայաստանում ժողովուրդն է իշխանություն, եւ Հայաստանը որպես պետություն իր ուժային կառույցներով, կառավարությունով, օրենսդիր մարմնով ամուր կանգնած է իր տեղում եւ թույլ չի տալու, որպեսի ժողովրդավարությունը օգտագործեն խուլիգանություններ եւ անկարգություններ անելու միջոց որպես։ Շնորհակալ եմ։